հարցուղիր։ Միգուցե դու ինչ-որ բան ես արել, որի համար քո խիղճը մաքուր չի եւ կցանկանայիր իմանայիր այն, հա, ինչը որ միգուցե չես սպասում, չես հավատում եւ այլը, եւ ինչ-որ բան դրա համար կարող է քեզ հակառակ իրադարձություն գալ եւ դա ցավոտ լինի։ Հարցուղիր։ Արդյոք այն, ինչ դու արել ես, քեզ հակառակ պրոցես չի դառնա, հետ չի գա արարչի կողմից, մոտակա օրերս բումերանգի ձևով, եւ տեսնենք, թե ինչպիսի իրադարձություն կարող է տեղի ունենալ։ Եվ այսպես, այն, ինչ դու արել ես, արդյոք դա կունենա քեզ համար բավականին լուրջ պրիլյոտ, հետևանք, մոտակա մեկ ամիս։ Այո, դա կապ ունի մոգության հետ, մի անձի հետ, ով գաղտնիք է իրենից պարունակում կարդացած, բավականին տեսնում ես, մի անձնավորություն է, շատ մարդկանց համար հանելուկ, եւ ինքդ ես տեսնում, ագռավները ինչի հետ կապ ունեն, կապ ունեն մագիայի, հա, մարդու մեսեջի հետ, որը քեզ համար կարող է հանելուկ դառնալ, այդ ինչպես կարող է այդ մարդու պոսիլը ինձ հասնել։ Եվ տեսնենք, այդ ինչ բումերանգ է քեզ հետ գալու, միգուցե դու ինչ-որ բան ես արել, կլինի քեզ պատիժ, թե ոչ։ Այո, պատիժը քեզ կլինի կնոջ կողմից, ում հետ կապված դա արդար կլինի։ Եվ տեսնենք, այդ ինչ պատիժ է լինելու։ Քո տան հետ է կապված, քո ազգության հետ է կապված, եւ ինչ սրտակից հարազատների, միգուցե սրտի խնդիրներ, արյան հետ խնդիրներ, անոթների հետ կապված, բավականին բաց տեքստով դա կապ ունի պոսիլի հետ, հա, եւ տեսնենք, ինչպիսի բումերանգ դու կստանաս, այն, ինչ դու արել ես, միգուցե չես էլ բավականին ծանր հետևանք կստացի։ Իսկ ինչու համար։ Ինչ որ փոքր բանի հետ է կապված, որ իրավունքը դու չուներ, գողության հետ է կապված։ Ահա։ Ինչը քունը չի։ Բավականին ճանաչված անձի հետ է կապված, ում խոսքերը տեղ են հասնում։ Եվ տեսնենք էլ ինչ պատիժ դու կստանաս շուտով։ Պետական կառույցների հետ է կապված, եւ քո մոտ կարող է ամեն ինչ կանգ առնել։